Բոլորին ողջույն։ Շատ ա եղել, որ ես ինքս ինձ հարց եմ տվել, էլի, ասել եմ, ոնց ելավ, էլի, որ 18 թվին այդքան մարդ ելավ, Սերժ մերժեց ու իշխանության բերեց ոմն մեկին, ում անուն ազգանունն ա Փաշինյան Նիկոլ։ Ես միշտ այդ ամեն ինչը բացատրել եմ ինքս իմ մեջ, ինքս իմ համար բացատրել եմ, գիտեք ինչով է, որ նախկին իշխանությունները կոպիտ են ելել, բիրտ են ելել, ինչ որտեղ միգուցե եւ կոռումպացված են եղել։ Այդ տենց էլի, որ ասենք ժողովրդի մեջ, նու այդ ձև եմ փորձել բացատրեմ, որ ժողովուրդը հոգնելով, չգիտեմ, միտեղ այդ ամեն ինչից նադա ալնելով, ժողովրդական խոսքով, լեզվով ասած, հելավ Սերժ մերժեց։ Հիմի շատ շատերը համացանցում համացանցային պայքար կամ իրական պայքար են տանում, որպեսի, ոչ թե որպեսի, այլ Նիկոլի դեմ, կոնկրետ Նիկոլի դեմ։ Կա, չէ՞, տենց բան, կա։ Հաշվի առնելով Նիկոլի տարած ոչ հայամետ քաղաքականությունը։ Լավ, ասենք Նիկոլին, ուզում եմ այդ հարցը ուղղեմ բոլորին։ Ասենք Նիկոլին հանիք այդ աթոռի վրից։ Հանեցիք, հանեցինք, հանեցինք, ախպեր, այդ աթոռի վրից հանեցինք։ Բա Նիկոլա նմանների հետ ոնց եք պատրաստում վարվեք։ Եկող իշխանություն։ Ով որ պտի գա ու այս էփած բորշը, որը էփել ա Նիկոլը, պտի փորձի մարսեցնի ժողովրդին ու ազգին։ Ոնց եք փորձելու այդ մարդկանց դեմ պայքարեք։ Ես դրա մեթոդաբանությունը չեմ կարողանում հասկանալ։ Իմ համար շատ դժվար է դա հասկանալը։ Չէ, ընկալելու, հասկանալու խնդիր չունեմ ես։ Ցանկացած տրամաբանական խոսակցություն, հարց, ես փորձում եմ վերլուծեմ, հասկանամ։ Ուղղակի Նիկոլի հոգեբանությամբ տառապող, ոչ թե տառապող, այլ այդ հոգեբանությունը իրանք իրանց մեջ սերմանած, արմատավորած մարդը, եթե չթողի, ոչ մի հոգեբանություն չի կարա իրա մեջ արմատավորվի։ Սա իմ անձնական կարծիքն է։ Այսինքն մարդը կարա տենա շատ վատ բաներ իրա կյանքում։ Լիքը վատ բաներ տենա, բայց չընդօրինակի, չկրկնօրինակի։ Տենա, անցնի առաջ, ինքը միշտ լավ է իրա մեջ կրկնօրինակի։ Բայց մեր, ուզենք թե չուզենք, մեր հայ հասարակության մեջ կա մարդկանց հատված, ովքեր այսօր ընդունում են Նիկոլի տեսակը ու իրանք փորձում են նմանվել Նիկոլին։ Հիմի շատերդ կասեք, ինչ ես մտե, փիլիսոփա եմ, արա պարապես մնացե։ Ոնց որ մի քանի ճոռոմա բանվածներ գրում են YouTube-ի մեջ հատկապես։ Դե Facebook-ի մեջ չեն կարա, որտեվ Facebook-յան կոմենտարիաները մենակ իմ ընկերների համար է։ Facebook-յան ընկերների նկատի ունեմ։ Այս այն ինչի մասին ես հիմի խոսում եմ, էդի օդից վեկալած, օդից վերցրած թեմատիկա չի, թեմա չի։ Ուզում եմ հիմա հարց տամ, տեսեք, լիքը, լիքը դեպքեր կան, որտեղ հանգիստ այ տղա, առանց պավարոտ, լիքը դեպքեր կան, որ Նիկոլ Փաշինյանը գնալով էս կամ էն երկիր, չէ, մենք չենք կարա դա ժխտենք։ Օրինակ, երեկ գնաց Էստոնիա, այն պոպոկ պնդուկ ծախողի գլխարկով։ Հա, գնաց, գնաց, էլ ես բանի տեղ չեմ դնում։ Պրոստը մտել էի, կոմենտ էի գրել, Էստոնիայում սկսավ դելիմիտացիան ու դեմարկացիան։ Վсё, էլի սենց, որ սրտահովանք։ Ոչ մի կոպիտ խոսք չէի գրել։ Բայց մենք ամբողջ ազգով ու հանրությունով տենում ենք, չէ, որ այս մարդը որ երկիր ուզում է այցելի, այդ երկրում գտնվում են հայ համայնքի որոշակի ներկայացուցիչներ, ովքեր ընդունում են այս մարդուն, այս մարդու, չգիտեմ, էլի, այց ընդունում են, ողջունում են, հա, շատ դեպքերում, շատ երկրներում, այս վերջերս տենց դեպք եղավ։ Նիկոլ իր հետ տանում է մի հատ մեծ դելեգացիա, հետո նստեցնում է այդ հյուրասենյակի կամ զալի մեջ ու հայ հանրությանը ցույց է տալի, ինչպես նաև միջազգային հանրությանը, որ ինձ ընդունում են որպես վարչապետ, որպես երկրի ղեկավար։ Բայց ընդ նստած ասենք, չգիտեմ, Ստյոպիկ Սաֆարյանը, խոսքի օրինակ, որը չի մտնում տվյալ երկրի հայ համայնքին այդ մարդաքանակի մեջ, մարդաքանակ կոպիտ եմ ասում, թող մեր հայ համայնքի ոչ մի երկրի ներկայացուցիչ չնեղանա։ Ընդ նստած է, չգիտեմ, Նազելի Բաղդասարյանը, ծծեր Նազոն։ Նաստար, внимание, марш։ Գիտակից հայ է, հասկանում է, չի ասենք, որ լավ է, կարմիրի տակ չանցա, որ այդ ամեն ինչը թատրոն է, բայց այն մարդիկ, ովքեր քիչ են օգտվում համացանցից, քիչ են օգտվում YouTube-ից, չգիտեն, որ Նազոն Նիկոլի մամլո խոսնակն է, կամ Ստյոպիկ եւ Սեդա Սաֆարյանները, չես ջոգում, ջևիկ են, թե արու են երկուսն էլ։ Այդ մարդիկ իրանց ուղեղի այդ գանգուղեղային մտածելակերպի մեջ միտեղ մտածում են, որ Նիկոլին ընդունում են ամբողջ աշխարհում։ Հետո իրանք իրանց հարց են տալի, ասում են, լավ, ես ինչի համար պայքարեմ Նիկոլի դեմ, եթե հայ հանրության մի որոշ հատված ընդունում է սրան, սրա տեսակը։ Ես հարց չունեմ ոչ մի հասարակ քաղաքացու։ Հասարակ ասելով են շարքային քաղաքացուն, ով ուղղակի ունի, չգիտեմ, ապրելու գերխնդիր։ Մի քիչ պիտի շեղվեմ, որտեվ քշելով եմ խոսում, ստել հեղեղ է, անձրև է։ Ունի, չգիտեմ, ապրելակերպի գերխնդիր։ Բայց եթե խոսքը վերաբերվում է ներկայիս, ներկա օրերին հայ մտավորականությանը, ես ունեմ հարցեր։ Ես ունեմ հարցեր, որտեվ ցանկացած երկիր աշխարհին ներկայանում է իր մտավորականների, չգիտեմ, ստեղծագործություններով, իր երգահաններով, իր դիրիժորներով, իր դերասաններով։ Այսինքն մեր հանրության սերուցքը դուք եք։ Մեր հայ հասարակությունն ու հանրությունը ձեզանով է ներկայանում աշխարհին։ Եթե Նիկոլի հետ հանդիպի, ասենք, խոսքը օրինակ, շարքային Պողոս Պողոսյանը, ես կարամ չընդունեմ այդ տարբերակը որպես հայ։ Կարամ թարս նայեմ այդ փաստին, բայց ես չեմ կարա Պողոս Պողոսյանին խոսքի ասեմ, արա խես հանդիպեմ մեկի հետ, ով այսքան քյալլակ բերեց մեր երկրի գլխին։ Բայց երբ Նիկոլին ընդունում է մեր բոլորի իմ հայ առաքելական եկեղեցու արքեպիսկոպոս Վազգեն Միրզախանյանը, այսինքն իմ հայ առաքելական, մեր բոլորի հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան հոգևորականներից մեկը, ակամայից իմ մոտ հարց է առաջանում, ուզում եմ դիմեմ այդ մարդուն, ասեմ եղբայր, կամ հարգելիս, կամ մեծարգո սրբազան հայր, պահպանելով էթիկայի եւ էսթետիկայի բոլոր նորմերը։ Հարց ուղղեմ, ասեմ, դու ընդունում ես մի մարդու, Վազգեն Միրզախանյան, ով արգելում էր Գարեգին երկրորդ կաթողիկոսի մուտքը Սարդարապատի հուշահամալիր։ Դու ընդունում ես այդ տարբերակը, որպես հայ առաքելական եկեղեցու սպասավոր եւ զավակ, առավել եւս բարձրաստիճան հոգևորական։ Դու ընդունում եւ ողջունում ես մեկին, ով հայ տղեկի, այդ զոհված տղեկի մասունքները գցել էր, լցել էր մեշոկների մեջ, գցել էր ինչ-որ հիվանդանոցի պոլերին, հա, պահում էր նկուղներում։ Դա է իմ հայ առաքելական եկեղեցու սպասավորներից մեկի դիրքորոշումը։ Այ դա չեմ կարողանում հասկանալ։ Էլ եմ կրկնում, հասարակ շարքային քաղաքացին, երբ որ խոսում է Նիկոլի հետ, ձեռով բարև ա տալի, ասում է պարոն վարչապետ ջան, այդ մարդը ունեցել է իր ղեկավար կազմի հետ շփման խնդիր։ Դրա մասին խոսեցի սկզբում։ Հեսա մի հետո կկայնեմ, նորմալ կխոսամ։ Բայց երբ որ աշխարհին ծաղրուծանակի ենթարկած, աշխարհով հային ծաղրուծանակի ենթարկածին ընդունում է իմ հայ առաքելական եկեղեցու հոգևոր սպասավորներից, ամենաբարձրաստիճան սպասավորներից մեկը, այդ տարբերակը ես չեմ կարողանում ինքս իմ մեջ մարսեմ, ոչ թե ընդունեմ, այլ մարսեմ։ Դա ի՞նչ է նշանակում։ Այսինքն Արցախում ինչ որ մեկի այդ այն դու ընդունում ես ինչ որ մեկին, լավ, դու չասեմ, դուք Դուք ընդունում եք ձեր ներկայությամբ իրան ինչ որ պատվի եք առնում ինչ որ մեկին, ում արկածախնդրության պատճառով Արցախում պղծվել ու պղծվում են հազարամյա հուշակոթողներ։ Հետո դրանից հետո դուք ասում եք՝ ես հայ առաքելական եկեղեցու հոգևոր հովիվն եմ։ Վազգեն Միրզախանյան, քո հետ եմ։ Ուղղակի այդ ազգանունը ինձ շատ միտեղ հարազատ ազգանուն է, կապված ինչ որ մարդու հետ։ Ես դրա համար քեզ կոպիտ բան չեմ ասում։ Դու ընդունում ես քո ձեռք ես սեղմում, ընդունում ես, ողջունում ես մեկին, պարոն Միրզախանյան, արքեպիսկոպոս, ում համար մեր զոհված տղեկը չունեին ոչ մի արժեք։ Հասկանում ես ինչ եմ ասում, թե չէ։ Հա? Թե չես հասկանում։ Ինչ է նշանակում քո հայ առաքելական եկեղեցու Բալթյան երկրների թեմի առաջնորդը ընդունում է մեկին, հա? Իր այդ, չգիտեմ, նստավայրում կամ ինչ որ միտեղ։ Հələ կներեք, մի հատ պարկովկա ալեմ, ստե, հետաքային եմ, էլի։ Ես ասեմ պարկովկա, կասեն էդ ինչ է։ Բայց թե սխալ եկա, գիտես։ Բայց ինչ որ է, լավ։ Так։ Ընդունում է մեկին, ով, ասենք, մեր տղեկի մասունքները գետին էր, իրա բարձր հովանու ներքո, մեր զոհված տղեկի մասունքները ինչ որ պատվալում գցած էին։ Բայց այդ մարդ, այդ երեխեքի ծնողները բառիս ամենաուղիղ իմաստով եւ փոխաբերական իմաստով գժի պես իրանց երեխեքի մարմիններն էին ման գալի, որ բերեն հանձնեն հողին։ Գոնե դրանք դա լինի մխիթարանք։ Չէ՞ որ մեր հայ առաքելական եկեղեցու հարյուրավոր, հազարավոր սպասավորներ, դրանք լինեն քահանաներ, չգիտեմ, սարկավակներ, երբ որ տեղի է ունենում տնից տեղից հեռու հուղարկավորություն, իրանք մխիթարանք, սփոփանքի խոսքեր են ասում մահացած մարդու հարազատներին։ Ճիշտ եմ թե չէ։ Բա դուք որպես ինչ եք ընդունում մեկին, ով գալիս է Էստոնիա եւ ասում է կրթվել է նորաձև է։ Այսինքն կրթվել է նորաձև է։ Դուք որպես ինչ եք, մի րոպե էլի, հələ մտ կայնեմ նոր խոսամ, արդեն ոնց որ ներվես խախտվավ իրար։ Իմ հիստերիան որ բռնամա պրծավ։ Դու որպես ինչ ես ընդունում մեկին, պարոն Միրզախանյան, ում երեխաների մայր է կանգնած լինելով Սյունիքում, ասում է մենք ունեցել ենք 11,000 դավաճան կռվից փախած։ Դու համաձայն ես այդ մտքի հետ։ Չէ, չէ։ Բա որպես ինչ ես այդ մարդուն դու ընդունում։ Լավ, ընդունում ես, լավ ես անում։ Հարց չկա։ Որպես տարբերակ, ընդունում այդ տարբերակը։ Ընդունեց, հարց տվեցիր, ինչի գնացիր կանգնեցիր Ստեփանակերտի Վերածննդի հրապարակում, գոռացիր Արցախը, Հայաստանը եւ վերջ, թքելով բանակցային ողջ փաթեթի վրա։ Արիր, չհասկացար, պոլիտիկայից հեռու էիր, չգիտեմ, մեծ մեծ գործընթացներից հեռու էիր։ Ուզեցար իբր թե որպես հայրենասեր Նիկոլ, բայց իրականում թուրք բոզի տղա։ Խառնես, ժժնես աղ ամեն ինչ։ 21 թվի նախընտրականի ժամանակ ինչի որ հելել էիր, քարոզ էիր ասում, ասում էիր, ով կանգնած է Արցախի ժողովրդի կողքին, թող գա կանգնի մեր կողքին։ Ինչ ելավ քո բառերին տեր կայնելը։ Որպես հայ հոգևոր առաջնորդներից մեկը, արքեպիսկոպոս, դա բարձր կոչում է, ես գիտեմ դա։ Հարց տվել ես, ասես, պարոն Կապիտոլյան բոզի տղա, մեր գերիներն ուր են։ Անհետ կորածների հարցով քո ՆԳՆ-ն, արաբատ պոռնիկի ծնունդը, ինչ կտրվածքով ա զբաղվում, որ ամեն անգամ սենց ամիսը մեկ ճպստում եք հայտարարությունը։ Մենք այդ հարցով զբաղվում ենք։ Մենք այդ հարցով ոնց եք զբաղվում։ Ախր էլի Յան ազգանունը կրող մարդիկ կան մեր այսօրվա իրականության մեջ, որ իրանց երեխուն փորձում են գտնեն գոնե մասունքը, իրանց երեխուն տվել են պետությանը, բայց հետ չեն ստացել ոչ երեխուն, ոչ երեխու մասունքը։ Դու որպես արքեպիսկոպոս կարողանում ես հասկանալ այդ մարդկանց հոգեվիճակը։ Չէ՞ որ դա կապված է այդ մարդկանց հոգևոր ներաշխարհի հետ, իսկ դու հանդիսանում ես մեր հոգևորական, մեր եկեղեցու հոգևորականներից մեկը։ Կամ հարց տվել ես Նիկոլ Փաշինյանին, ում ընդունել ես։ Պարոն Փաշինյան, պարոն Նիկոլ, այտենց կուլտուրական հարց տուր։ Ասա, երբ որ ձեր անմիջական կարգադրությամբ եւ հրամանով մայիսի 18-ին արգելում էին Գարեգին երկրորդ կաթողիկոսի մուտքը Սարդարապատի հուշահամալիր, դրանով դուք մեզ բոլորիս, միջազգային հանրությանը, հայ հանրությանը ինչ էիք փորձում ապացուցած լինեիք։ Հա, լավ, արգելեցիք, քաշքշեցին ոստիկանները կաթողիկոսին, մեր կաթողիկոսին ուղեկցող մարդկանց, քաշքշեցին, չէին թողում, դա մեր ազգային խայտառակությունն է։ Ես էլ կարամ չսիրեմ, է, կաթողիկոսին։ Հիմի մարդիկ կասեն, մտեք Գարեգին երկրորդ ես պաշտպանում։ Ոչ, ես իմ առաքելական եկեղեցու առաջնորդին եմ պաշտպանում։ Այդքանով հանդերձ ես իմ եկեղեցուն եմ պաշտպանում։ Հասարակ օրինակ, պարոն Վազգեն Միրզախանյան, ես որպես աշխարհիկ անձ կարամ չսիրեմ ձեզ որպես հոգևորական, չընդունեմ ձեր մարդ տեսակը, բայց ես հայ առաքելական եկեղեցու զավակ լինելով, մկրտված լինելով Սուրբ Մեռոնով, ես ուղղակի պարտավորված եմ ընդունելու ձեր ասած ամեն խոսքը, ինչը վերաբերում է իմ կրոնին, իմ դավանաբանությանը, իմ կրոնագիտությանը, իմ եկեղեցու պատմությանը, որովհետև եթե ես չընդունեմ, նշանակում է ես այլևս դադարում եմ հայ լինել առաջնահերթ, հետո նոր դադարում եմ քրիստոնյա լինել։ Որպես մեր բարձրաստիճան հոգևորական, հարց տվել ես Փաշինյան Նիկոլին, ինչ է այսօր դասավանդվում Հայաստանի Հանրապետության դպրոցներում, պատմության գրքերում, ինչ է գրած։ Ինչ է գրած, հարց տվել ես, չէ՞ որ եկեղեցու շնորհիվ, մեր եկեղեցու շնորհիվ, մենք տարիներով պահպանել ենք մեր ազգային ինքնությունը։ Եկեղեցին է պահել, ինչ որտեղ գողացել մեր գիր ու գրականությունը, տարե պահել են մութ ու խոնավ քարանձավների մեջ, որ մենք չկտրվենք մեր արմատական ինքնությունից, որ չվերածվենք ջուջու ցեղերի։ Դրա համար ես շնորհակալ եմ մեր եկեղեցուն։ Բայց այսօր 21-րդ դարում ես չեմ ընդունում այն տարբերակը, որ մեր հայ առաքելական եկեղեցու սպասավորներից մեկը կարա ընդունի մեկին, ով ասում է Արցախը երբևիցե մերը չի եղել, տղերքը զոհվել են հանուն ոչնչի, ու մեր երեխեքի մերն ասում է, մենք ունենք 11,000 դավաճան։ Ոնց եք դուք դա ընդունում։ Եկեղեցին խոսք չունի ասելու Վազգեն Միրզախանյանին։ Ասի, ապեր, էս ինչ ես անում, մեծարգո հոգևոր հայր, էս ինչ ես խոսում։ Էս ում ես ընդունում քո մեր հայ առաքելական եկեղեցու կամաների ներքո, քո գրասենյակում, քո նստավայր, էս ում ես կանչում քո մոտ։ Ունի ասելու եկեղեցին խոսք, ունի, բախյալ լռում եկեղեցին։ Հարգելի Արշակ Սրբազանը, խոսելով ինչ որ կրոնական միջոցառման ժամանակ, ասեց, պիտի նզովյալ լինի, ցիտում եմ այդ մեր Արշակ Սրբազանին։ Նզովյալ լինի, նզովյալ պիտի լինեն բոլոր նրանք, ովքեր փորձում են ուրանալ հայոց ցեղասպանության փաստը եւ ժխտել այն։ Այդքանով հանդերձ, ես զարմանում եմ, ոնց է Վազգեն Միրզախանյանը ընդունում իր կամարների, իր գրասենյակում մեկին, ով ասում է, հələ մենք պիտի ճշտենք հայոց ցեղասպանության ժամանակ 1.5 միլիոն հային, ոնց են դրանք մահացել։ Դու քո կամաների ներքո, պարոն Վազգեն Միրզախանյան, պարոն Սրբազան, ընդունում ես մեկին, ով ասում է, ցիտում եմ Նիկոլ Փաշինյանին։ Ցեղասպանության, մենք հանդիսանում ենք ցեղասպանության գենետիկայի կրողները, այսինքն ով հայկական սահմանին կանգնած զինվորին չկրակելու հրաման ա տալի։ Ով հայ հանրության մեջ սենց սրսկում ա միտքը, որ եթե մի թշիտ ապտակում են, մյուսն էլ դեմ տուր։ Դու մատաղացու գառ ես։ Ես չեմ ընդունում այդ տարբերակը։ Դու ողջունում եւ ընդունում ես մեկին, ում արտաքին գործերի նախարարը Արցախում պապիկ մորթած բոզի տղու վերաբերյալ միջազգային բողոքը հետ կանչեց։ Եվ Ռուսաստանի Դաշնությունը ստիպված բաց թողեց դրան։ Էն էլ մեկնեց Ադրբեջան։ Որպես Ադրբեջանի ազգային հերոս, որ արցախցի պապիկ էր մորթում։ Հիմա ուզում եմ հարց տամ բոլորին։ Երբ որ այդ կադրը նայում եք, ոնց են պապիկին քաշքշելով, թևերը դնելով իրանց ոտի տակ, դանակը դնում վզին ու մորթում որպես մատաղացու, որպես մատաղացու։ Դուք ձեր մեջ ինչ եք զգում։ Հե՞։ Եթե դուք հայ եք իրապես կոչվում։ Ինչ եք զգում։ Օրինակ իմ մեջ այդ պահին միայն խոսում է արյան ծարավը։ Որտեւ ես կորցրել եմ աղբոր տղա, ես կորցրել եմ աղբեր։ Ես այդ փաստը տեսել եմ, դա մոնտաժված կադրեր չի։ Դուք ինչ եք զգում որպես հայ։ Էլի հարց չկա, սիրեք Նիկոլին։ Բայց այդ պահին եւ դուք ամեն մեկը հայեր ջան, ուղղակի մտովի պետք է պատկերացնեք, դա կարա լինի ձեր ծնողի հետ, ձեր բարեկամի հետ, ձեր հորողբոր հետ։ Նույն հաջողությամբ, խաղաղության նպատակով։ Ես չեմ ուզում դուք լուռ արտասվեք, հասկանալով, որ ձեր հորողբորը, ձեր հորը, ձեր պապիկին մորթել է թուրքը ու խնդում է ձեր վրա։ Այ դա չեմ, ես դա չեմ ցանկանում։ Իմ խոսալու հիմնական այդ գործոնը դա է։ Թե չէ ես խոսալու խնդիր չունեմ, հանրությանը ներկայանալու խնդիր չունեմ։ Որ ինչ-որ մի հատ պարվաբոզ մտնի գրի, մեր Նիկոլին մի ասա չորքակ, չորքակը դու ես։ Հիմա բերանս կբացեի, հա։ Հիմա ես որ իմ բերանը բացում եմ, անկախ ինձնից աչքերս փակվում է։ Ձեր նման կլիմաքսից քայքայված ագարկեքը շնչում են հայոց օդը։ Պոռնիկներ։ Դուք ձեր էության պոռնիկ եք։ Թուրքի խեռի կարոտ պոռնիկ բոզի վաստակ եք։ Ես էլ եմ ասում, հա, վաղ թե ուշ պտի այդ հարևան երկրների հետ այդ շփումը լինի, բայց եկեք այնց անենք, որ չլինի մեր ազգային ինքնասիրության հաշվին։ Գոնե այնց անենք, որ հարևան երկրի ներկայացուցիչները, դա կլինի թուրք թե ադրբեջանցի, ինքը հայի հանդեպ ագրեսիվ քայլ կատարելուց առաջ ինքը իրա մեջ վերլուծի, ասի լսի, խոսքի, ինքը իր հետ խոսա, ասի եթե ես էթամ է սրա մարդ, սրա հորողբորը մորթեմ, վաղը կարող է սրա աղբոր տղեն ինձ մորթի կամ իմ երեխուն։ Դա պիտի իրանց մեջ լինի, այլ ոչ թե իրանց մեջ լինի անպատժելիության մթնոլորտ, որը քարոզվում է իրանց երկրներում եւ նույն բանը քարոզվում է մեկ այլ տեսանկյունից Հայաստանում։ Մենք գնում ենք խաղաղության, մենք չենք կրակում, սահմանին զինվոր ա զոհվում, Պապիկյան Սուրոն լուռ ա։ Պապիկյան Սուրենը Նիկոլ Փաշինյանի գովքն ա անում իր էջով։ Պետությունն է ասում ա քաղաքացու տեր, այսինքն, ահա էլի պետությունն ա քաղաքացու տերը, բայց մեր քաղաքացին պարտավոր ա պաշտպանված լինի պետության կողմից, թե չէ։ Այ հենց այդ փոքր հատվածն ա, որ ես չեմ կարողանում ընկալեմ, հասկանամ։ Ոնց։ Ոնց էլի։ Միջազգային բողոքի հիման վրա, հիմա շատերը կմտնեն կասեն դոգական ա։ Ես վստահ եմ, մեր ազգի մենտալիտետի մի մասը այդքան ա զարգացած։ Չես կարա խոսքի օրինակ 4-րդ դասարան ավարտած մարդու հետ խոսած ասպիրանտուրա սովորելու հիմունքներից, բժշկագիտությունից, չես կարա խոսած ինչ-որ աստվածաշնչյան գաղափար, չես կարա այդ մարդու հետ խոսած իրա ուղեղի պարունակության համար, это всё чужда։ Չի ընկալում, ինֆորմացիան գալի խփում ա իրա ուղեղին, որ պիտի ընկալվի, ադբիտ անում, էթմեյան։ Այդքանով հանդերձ ես չեմ հասկանում էլի։ Ոնց կարելի է Նիկոլից պահանջել հայրենասիրություն, Նիկոլից պահանջել Հայաստանի շահերի պաշտպանում, Նիկոլից պահանջել, որ մեր հայ ազգին չնվաստացնի իր պոպոկ պնդուկ ծախողի գլխարկով, իր լկտի պահվածքով, իր կնոջ լկտի պահվածքով, ով ես իմ Աբարանում էր, որտեղ կրթվել է, նորաձև է, ցուցանակ էր խփել, մենք 21-րդ դարում չենք եղել, մենք 21-րդ դարը չենք տեսել։ Դա կոչվում է երկրի առաջի դեմքի կնգա խոսքեր։ Ոնց մենք 21-րդ դար չենք տեսել։ Այսինքն, մենք 21-րդ դարում չենք եղել, բա որտե՞ղ ենք եղել։ Այ ղռերի կապիկ։ Կատու են ասում քեզ, բայց դու կապիկից չես տարբերվում։ Կապիկ էլի են, որ նայում ես, սկի կնգա տեսք չկա քո վրա։ Ընդհանրապես հայ կնոջը, հայ աղջկան հարիր դու դիմագծեր նույնիսկ չունես։ Այս սիոնիստ ջհուդի, հիմա ասել էի, արտաթորանք։ Էդի հենց այնպես չի, քո մերը ջհուդ ա։ Հերդ էլ անհայտ ա ով ա։ Մեր պարլամենտական ընդդիմությունից որևէ մեկը հարց տալիս ա Նիկոլ Փաշինյանին։ Պարոն վարչապետ, քո կնգա հերն ով ա։ Իմ համար հետաքրքիր ա, առաջի տիկնոջ հերն ով ա։ Աղջիկ ջան, հերդ ով ա։ Դու քո մերը, դեն ջհուդ մերը Սուրբ Հոգուց ա հղիացել։ Հերդ ով ա։ Այ վաքսի վրի մեյմուն։ Որ հել է գնացել ես Աբարան, Երևան, կրթվել է, նորաձև է։ Ու նայում ես նույն դեմքի, նույն ֆիզիոնոմիայի մարդիկ, չի տարբերվում հայացքները։ Մի հատ բրոշուլ ձեռները, սենց ֆիքսված, ոնց որ շիֆրի մխով մխացել են ըտե։ Նստած լսում են, ում են լսում։ Դուք լսում եք մեկին, ով ասում է, ով ասել է Սյունիքում, որ մեր ազգի մեջ եղել է 11 հազար դավաճան։ Դուք ընդունում եք այդ տարբերակը։ Հա։ Բա որ 11 հազար դավաճան ենք ունեցել մեր կռվող տղեքի շարքում։ Հարց չեք տալի Նիկոլ Փաշինյանին, ինչի՞ էր հել է գոռում, սա մի նոր Սարդարապատ է։ Եկեք, գնացեք մատաղացուի պես կրակի բերան։ Տրամաբանության մեջ եմ ասեմ այդ հարցը, թե չէ։ Եթե դու որպես գլխավոր հրամանատար, այն որ բերանած սարքել էիր կանացի ուղղահայաց ժպիտ, վերտիկալная улыбка, փրփրոտած բոզ, հելը ասում էիր սա մի նոր Սարդարապատ, չեմ ուզում քո ձևերն անեմ, որտեվ քո նման ուռոդ էս աշխարհի երեսին չկա։ Որևէ մեկը չկասկածի իմ հրամանատարական հատկությունների վրա։ Դու էր չէ՞ ասում, Փաշինյան Նիկոլ։ Եթե քեզ գալիս զեկուցում էին, ասում էին ֆրոնտում մեր տղեքի վիճակը լավ չի։ Կան մի շարք դաստով, կալոդով, կան բոզի բալա հրամանատարներ, ովքեր կամավորներին, 18 տարեկան երեխեքին տանում դնում են դաշտի մեջ, ովքեր չգիտեն ոչ հյուսիսը որն է, ոչ հարավը։ Բայրակթարի գալի խփում, ոչնչացնում է։ Արի կայնեցե այս կռիվը։ Կայնեցա, մատաղ սերունդը մի տար կրակի բերան, մի կոտորի։ Նիկոլն ինչ էր ասում այդ վաղ։ Ես որ կռիվը կանգնեցնեի, ինձ կասեին դավաճան։ Դու կռիվը կանգնեցրիր, մեծարգո պոռնիկի ծնունդ։ Շուշին հանձնելուց հետո հարյուրավոր անհետ կորած տղեքի փաստից հետո, գերիների գերեվարվելուց հետո, հիմի քեզ չեն ասեմ դավաճան, Նիկոլ Փաշինյան։ Ես խոսում եմ հասարակ մարդկանց մասին, ոչ պարլամենտական ընդդիմության։ Այն որ լեզուները մազոլ այլ է հետանցքդ լիզելով, որ իրանք պարգևավճար ստանան։ Հələ ուզում եմ հարց տամ այդ պարգևավճար ստացող ընդդիմադիր պատգամավորներին։ Դուք ասում եք Նիկոլը քխա, չէ՞։ Ահա, ասիկ։ Ամեն անպատե, անպատե գոռաք դրա մասին։ Հետո կելնեք, հետո ձեր շորեր կճղեք, կսեք տիկտո, я զոբրա։ Ես ընդդիմադիր եմ, արծվիկ են, մյուս են, մյուս են, չէ՞։ Ահա։ Նույն ձեր ասած դավաճան, ձեր ձևակերպմամբ, ես էլ եմ ասում դավաճան, բայց դուք հանդիսանում եք ներկայիս ազգային ժողովում որպես պատգամավոր, առավել քան ընդդիմադիր թևի ներկայացուցիչ։ առավել եւս։ Դուք ասում եք դավաճան, ձեր կարծիքը ավելի լսելի է հայ հանրության համար։ Ճիշտ է, ճիշտ է։ Դուք ասում եք, որ մենք պայքարում ենք Նիկոլի օրակարգի դեմ։ Ասում եք, ասում եք։ Բազմիցս եք ասել։ Ես որպես բմբուլով հնդիկ, ով բան չի հասկանում այս ամեն ինչից։ Մի հատ հարց եմ ուզում ձեզ տամ։ Պարգևավճար ստանալուց այդ գումարը դուք վերցնում եք, թե չէ։ Նույն ձեր ձևակերպմամբ դավաճան իշխանության կողմից Հայաստանի քաղաքացու վրա թքող, ինքը իրան օտպուսկ ուղարկող Ալեն Սիմոնյանի կողմից, երբ որ հրաման ա ստորագրվում, որ պտի տանք պարգևավճար։ Վերջ, պտի տանք։ Պարգևավճարը, որ գալի նստում ա ձեր քարտի վրա։ Դուք այդ պարգևավճարը ծախսում եք ձեր անձնական կարիքների համար, թե չեք ծախսում։ Հարց եմ տալի բոլորիդ։ Տրամաբանության շրջանակներում առանց վիրավորել ձեզ։ Արծվիկ Մինասյան, ծախսում ես դու այդ պարգևավճարի գումարը։ Թող դա լինի 1000 դրամ կամ 1000 դոլար։ Ծախսում ես, ճիշտ է։ Բա եթե դու քո ձևակերպմամբ դավաճան իշխանության կողմից տրվող գումարը նա ուռա ծախսելով ֆրֆռում ես, դու իրավունք ունես ասես այդ փողը ծախսելուց հետո, որ ինքը դավաճան է։ Չէ, չէ։ Չէ։ Եթե հելնես ասես, ինքը այդ նույն քո ասած դավաճան իշխանությունը կարա ֆռա ասի, դու էլ ուտող ուրացող բոզի տղա ես։ Ու ինքը դրա հիմքերն ունի։ Ինքը դրա հիմքերը լրիվ ունի։ Ինքը քեզ տալիս է քեշ փող, ասում է, գնա ծախսի քո վրա, քո կնգա վրա, քո ընտանիքի վրա, քո երեխեքի վրա։ Այդքան հետո դու հելնում այդ մարդուն ասում ես բեի տղա, հա։ Կասի, ես ինչ ես անում։ Ես քեզ փող եմ տալի, որ դու հելնես ինձ ասես դավաճան։ Ուզում եմ հասկանամ, էլի, այդ կտրվածքով ձեր ընդդիմադիր պահվածքը ո՞րն է։ Հե՞։ Լավ եք զգում ձեզ։ Հով լռված եք, չէ՞, ազգային ժողովում։ Ախր այնքան հետաքրքիր տրամաբանություն ունեք դուք։ Քրքրվեք ձեր ջանի վրա։ Հենց ինչ որ մի շրջանակներում խոսվում է Նիկոլին անվստահություն հայտնելու գործընթացի մասին, որը կոչվում է impeachment։ Ձեզնից յուրաքանչյուրը հելնում գոռում է, ես որ սկսեմ, ինքն չի միանա։ Մատնացույց անելով իր կողի նստած պատգամավորին։ Կապ չունի, դե Ալփի Դավոյանն ա, չգիտեմ, էլ ով կա այնտեղ։ Ну, Սեյրան Մուշեղիշն ա, խոսքի օրինակ։ Դուք ամեն մեկը ձեր վրից այդ ադյալը շպրտում եք, ասում եք, ես հայրենասեր եմ, ես պատրաստ եմ սկսեմ, բայց ինչ ոչ մեկ չի միանա ու ինձ բոլորը կասեն պառակտիչ, այսինքն ձեզնից որ մեկը սկսավ, այն մյուսները չմիացան։ Ու հետաքրքիր է, մի հատ էլ հետաքրքիր բան, էդի ուզում էի ասեի, մոռացա, հիմա նոր հիշեցի։ Հիմա շատերը կասեն դոգական է, դոգա պաշտպան։ Չէ։ Ես շատ հաճախ ասել եմ, որ դոգի Վարդան Ղուկասյանի տված քֆուրների մեծ հատվածի հետ համաձայն չեմ։ Երբ որ ինքը քրֆում հայհոյում է հայրենիքի համար կռված, պայքարած մարդկանց, հարազատներ կորցրած, խոսքի օրինակ, համաձայն չեմ։ Բայց Նիկոլ Փաշինյանի իշխանության ձևավորած եւ դատախազի կողմից էտա բալետ պարող ինչ էր անունը նախջի։ Անա Վարդապետյան, մասիկներով, չէ՞։ Պա շարժումներ, ահա։ Պա շարժումներ անող գլխավոր դատախազ Շպակլակ կամնե Աննա Վարդապետյանը միջազգային բողոք ներկայացրեց ԱՄՆ դատական համակարգին, ասաց, էտա քխ մարդն մեր Նիկոլին Փաշինյանին հմեն օրը մեջ, հմեն չէ, օրը մեջ կշնորհա չարուչատլախի կարգավիճակ։ Դրան կարգի հրավիրեք։ Էտի անբարոյականն ա։ Բողոքն գնաց հասավ էտա Ամերիկա տեղ։ Օվկիանոսի վրով էտա չայկի թևերով էս մալ թռնելով։ Գնաց խոսավ, բռնին, էմիգրացիոն ծառայություն, դատակերտա, դատաստանակերտա, չէ՞։ Էհե։ Բայց նույն էտա գլխավոր դատախազ, պարզ շարժումներ անող, մասիկներով, էլի։ Աղջի, լսիլը, էտա որ կայնաս էտա բութ մատիտ, մեկ էլ մատիկներիդ վրա։ Էն չեղած հետևդ, գոնե մի չլնմա վերև։ Բամպեր են, էլի, չէ՞։ Այդ նույն գլխավոր դատախազը չի նկատում, որ հայկական տիրույթում Հայաստանում գտնվում են մի շարք բոզի բալեք, ովքեր քարոզում են հայատյացություն, ովքեր քարոզում են ազգամիջյան կոնֆլիկտներ, չգիտեմ, հայատյացություն արցախցիների նկատմամբ։ Նույն ինքը ռեզինի պուպուլիկ հոշոտող Ռոման Բաղդասարյան։ Կալգոտկա էր խաքե, երեկ մի հատ էլ եմ վիդեո տեսա։ Բաղդասարյան Ռոման, էն ինչ սիմպատիչնի էր դու կալգոտկեքով։ Զգուշ էլի, այ պալամ, զգուշ էլի։ Կարող է մի ամիտ հատ է թե այդ կալգոտկից, էս մալ սենց թել ընկնա, բացվի խասի մինչև քու ոռի ծակի մեջ, էն կարին։ Հա, Բաղդասարյան Ռոմիկ։ Էդ մալ բոզերին, էդ մալ էտա ճնջուլապաշտներին, մեր գլխավոր դատախազն չի նկատում։ Ինքն երեկվայան ունենում է տեսողության կորուստ։ Ռեսքի դա տեսողությունը վատանում է։ Էն երջանկա հիշատակ Կավենի խաղացող Արմեն Գրիգորյանին ասին ինչ որ կոչեր ես անամ, բռնին տարան դատին, եսի միշտ լցին բաժակի մեջ, դատանի դահլիճում իսուլտը խփեց, մեռավ էդ տղան։ Ողորմի։ Արմեն Գրիգորյանին, որ իբր ասել էր, որ Շիրակի մարզի եսի ինչ, ես այդպես մի բան ասել էր, էլի։ Ինքն հրահրում է եսի ինչ, ազգամիջյան խտրականություն։ Բա գուզեմ հասկնամ։ Էտա Մանվել Սարգսյան, այն հոգեկան հիվանդը իջևանցի։ Ռոման Բաղդասարյան, քոսոտ ճենջոտ Բերան Գնալ Սարգսյան, ըտոնց գլխավոր դատախազն չի կարում տենա, աղջի Աննա, քեզի մի հատ բինոկլ ղրկեմ։ Բինոկլն գիտես ինչ ա, Նիկոլ, հեռադիտակ։ Բինոկլ, էլի։ Ձեռներով չէ, Նիկոլ Փաշյան, երբ որ գնացել էիր Սյունիք, սենց էիր անում, հեռադիտակն էլ թարս էիր դրել աշկերիդ։ Ասում էիր, բան չտենամ, քորձ ամ ռեսքիմ, նախկիններն են մեղավոր։ Մի հատ բինոկլ ղրկեմ, կարող է մի ամիտ նկատեք էտա, այդ բոզի բալեքին։ Բռնեք, պատասխանատվության ենթարկեք, ես էլ ասեմ, տեսեք, Նիկոլ Փաշյանս, իմ հզոր վարչապետս անկողմնակալ ա։ Ինքն հզոր ա, կապ չունի, որ Լենա Նազարյանն խլինքն քանակ, սարքաշարիկ, կշպրտա ազգային ժողովի դահլիճ, կասի ֆուտբոլ խաղցեք, դիմադիր և ընդդիմադիր գործընկերներ։ Հա՞։ Մեր անաչառ, մեր արդար վարչապետ։ Պարա Փաշյան, լսիլ է, պարալ կսեմ։ Էտա պոպոկ պնդուկ ծոխողի գուխլարկեն որ կտնես։ Էս դեմքը դե հասկնամ, որ կնճռոտվել ա, տարիքի հետ կապված ա։ Գլխարկիդ կողերն չի ա կնճռոտվե։ Գոնե քնելուց էդ գլխարկն հանում ես գլխիցդ։ Թե Էրդողան բաբա մը մարգելել ա։ Հա՞։ Ինգ մոլը հետարքիր ընձի։ Սես կմնձրվեմ, կտվայտվեմ, կցխկվեմ օրը վեց անգամ։ Կսեմ, մեր պարոն Փաշյանը, մեր հզորն, վերջապես գտավ ինքը իրա ճաշակն ու ոճը։ Էտա նորաձևության բան է, էլի են։ Տրապ ընկետ, պարոն Փաշյան, կարող է Հայաստանում օդն քեզ չի հերիքը։ Հա՞։ Կարող է կիսլորոդն թթվածինն քիչ ա քու համար։ Ես կզարմանամ, էլի, էտա սամոլյոտ սարքել ես տաքսիստ Կոզոյի ջորի։ Կոզոն, ողորմի Կոզոյին, լավ մարդ էր։ Գազեր տալամ, գազեր տալամ, հետո ավտոն հանգցնում էր խալաստոյի վրա, այդպես որ բենզինը քիչ ծախսի։ Լավ մարդ էր, նորմալ մարդ էր։ Հենց Հայաստանում թթվածինն չի հերիքում, Նիկոլ Փաշինյան հելի ինքը իրա մազերից կբռնա, Մյունխհաուզենի պես։ Սենց կշպրտա սամոլյոտի մեջ, ճպալով նստին դե։ Լյոչիկների վրա կգոռա՝ «Սա ապագա կա, կա ապագա», էսան քշեն, քսա դոր կտենաք աերոպորտի լույսեր, իջեք, ես այդտեղ կուզեմ հանդիպեմ հայ համայնքի հետ։ Պարոն Փաշյան, ի՞նչ որակի մեղր է քսես քու հետանցքին, որ տա սենց ճանճեր քագան, էտա քավքվեն քո ճնջուլապաշտներ քու կող։ Կարող է գելի տլո ես կախե, տլո վզիցդ։ Եղսիկ դորից ճարենք էտի, կարամ կախեմ։ Գելի տլո։ Ասում ա, ձգողական ուժ ունի։ Բերան բացը խնդում ա։ Հետո խնդանք մի քիչ, էլի, խնդանք, որ մեր սիրտ չտրոքի, գիտեք։ Լուրջ ա կսեմ։ Խնդանք, մեր սիրտ չտրոքի։ Դու այնքան մանրապճեղ ես, մեծագույն, մեծարգո Պաբլիտո, որ ադրբեջանցի ոչ մի ղեկավար երբևիցե Հայաստանի կամ հայ որևիցե մի ղեկավարի հասցեին չի կարողացել խոսի նվաստացման տոնով, երբևիցե։ Հա, կարող է ինչ-որ ռազմական հռետորաբանություն խոսար վախտին։ Հայր եւ որդի, են որ ասում Ինգա եւ Անուշ Արշակյաններ, չէ՞։ Էտա Իխլամն, ասել Արձակյան, Իխլամն, էլի, Իխլամն, իրա պապան, բայց ի տարբերություն Իխլամի, եղսիկ, իրա պապան մի քիչ ավելի խելացի էր, էլի, ուղեղի առումով։ Բայց երբևիցե կարող է այդ հռետորաբանության մեջ հլնեին ձեռներ խփեին սեղանին, ասեին մենք էտա Ղարաբաղ հետ ակ բերենք, էդի մեր տարածքն է, բայց երբևիցե մեծագույն ազնվատոհմիկ նժույգ Պաբլիտո Փաշինյան, ոչ մի հարևան երկրի ոչ մի ղեկավար Հայաստանի ղեկավարի եւ առավել եւս Հայաստանի հայ ժողովրդի նկատմամբ չի փորձե խոսա ծաղրի տոնով, մինչեւ քո գալը։ Չի փորձե նվաստացնի կամ Հայաստանի ղեկավարին անվանի հարբեցող ծաղրածու, ինչպես քեզ։ Կրկնեմ եւս մի անգամ, Հայաստանի ոչ մի ղեկավար, Հայաստանի երրորդ հանրապետության, չի այցելել Սյունիք եւ չի արժանացել ողջույն բոզի տղա միանձնյա տիտղոսին։ Պարզ, դեմ առ դեմ, էլի, սենց կսա տետ տա տետ։ Ողջունում եմ, հիշում ես, պարոն Փաշինյան, ռուպերն։ Ողջունում եմ ձեզ, ժողովուրդ ջան։ Այն որ կողից կշտից անուշ ապեները կսեին, ողջույն բոզի տղա։ Գիշաս, չէր լսում։ Լսողությունը ծանրացել է, եղսիկ, մեծացել է այս մարդն։ Կերան քրքրին էսա նախկիններն սրան։ Է, անջիգար ժողովուրդ են, չէ, պարոն Փաշինյան։ Բա։ Հələ մի հատ էլ առանց պրետենզիա մի հատ հարց ա կուզեմ տամ մեր ընդդիմադիր նախագահներին, էլի։ Երկրորդ նախագահ, երրորդ նախագահ։ Այն որ մեկ-մեկ ելնեք բաներ կսեք, լավա կենեք, ձեր իրավունքն ա, բան չսի։ Բայց այս վերջերս լսեցի Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի փոքրիկ, ոչ թե ասուլիս, այլ լրագրողների հետ հանդիպումը։ Ցիտում եմ Սերժ Սարգսյանին, երրորդ նախագահ մեր։ Ասեց, մեր բոլոր գործողությունները, մոտարապես եմ հիշում միտքը, կազմակերպված են եւ մենք չենք թողնի, որ հասնի այն օրվան, որ այս խլինքը փոխի սահմանադրություն եւ ընդեղից հանի անկախության հռչակագիրը։ Միտքը մոտարապես տենց եմ հիշում, կարող է սխալ եմ հիշում, բայց մոտարապես միտքը տենց եմ հիշում։ Ես ուզում եմ հասկանամ, բա այս բոզի տեղում մյուս քայլերը, պարոն նախագահ, ինչ եք թույլ տալի, եթե ձեր գործողությունները բոլորը համակարգված են։ Այդ միակ հարցն ունեմ ձեզ։ Ժամանակը չի՞ լը Նիկոլ վռնդելու։ Այդ հարցը նաև ուղղում եմ Ռոբերտ Քոչարյանին։ Լրիվ էսթետիկայի եւ էթիկայի կանոնների մեջ։ Ու մի հատ էլ հարց տամ ու ռադս քաշեմ եթամ։ Այն որ ասում է, արի դու իմ տեղը խորոված արա, ես քո տեղը սիկտիրից քաշեմ եթամ, այն կարգին հումորի մեջ, կարգին հաղորդումի մեջ։ Հազարավոր հայեր ապրիլի 23-ի երեկոյան ջահերով, երթով վառեցին Թուրքիայի Ադրբեջանի դրոշը, քայլեցին, երգեցին, չգիտեմ, հայրենասիրական կոչեր, մղումներ, լավ են անում, ապրեք։ Դուք ցույց տվեցիք, որ հայի հոգին անկոտրում է, հայը պահանջատեր է։ Հարց չկա, ընդունում եմ այդ տարբերակը։ Բայց ուզում եմ հասկանամ, այդ հազարավոր հայերով, ջահերով, երգելով, խրոխտ քայլելով, կարելի էր կոորդինացնել ձեր քայլերը դեպի կառավարական ամառանոց։ որտեղ գտնվում էր հարբեցող ծաղրածուն։ Պախի չգնացիք։ Այդ քայլերթը համակարգող անձնավորությունները չեն հասկանում, որ հայը հոգնել է խայտառակ լինելուց, որ հայը գիտի եւ հասկանում է, ով էլ գա նստի այդ աթոռին, կռփելու է, չրփելու է, ուտելու է։ Որ հայը չի ուզում դառնա գաղթական։ Հայը չի ուզում իր երկրի ղեկավարը հլնի ասի՝ տղեքը զոհվեցին հանուն ոչնչի։ Հայը չի ուզում այդ ղեկավարի աթոռին տեսնի մեկին, ով ասի՝ մեր գերիները մի 2-3 ամիս կսպասեն, բայց դրանից անցել է 3 տարի, եթե ոչ ավել։ Այդքանը չի գալու, որպես չի գալի որպես տեղեկատվություն, որպես ինֆորմացիա հասնում ձեզ։ Պախի։ Ու երևի վերջում ասեմ այն, ինչ ասացի եթերի սկզբում։ Հարցը մենակ Նիկոլի մեջ չի։ Հարցը Նիկոլի մտածելակերպն ու հայեցակարգը կիսող մեզնից շատ-շատ հայերի մեջ է, որոնց ներկայությունը մենք ուզենք թե չուզենք, պիտի տեսնենք ամենօրյա ռեժիմով։ Ուզենք թե չուզենք։ Վազգեն Միրզախանյան, Բալթյան երկրների հայ եկեղեցու առաջնորդ, հոգևոր թևի առաջնորդ։ Հարց տվեցին Նիկոլ Փաշինյանին, որ ինքը իր քաղաքականության մտած պահից ասում էր՝ Արցախը տանք, հանգիստ ապրենք։ Արցախը տվեցիր, բոզի տղա, հանգիստ ապրում ենք։ Այդ հարցը տվեցիր, բախի չէ։ Առայժմ այսքանը։